1-1. Կոպտագույս սխալեր եւ սա իհարկե Գրիգորի Մաթեոսյանի կոպիտ սխալի արդյունքներ, որից հետո նորավանքը Արագոր եմ խլեց գնդակը, խաղարկեցին Եվգենի Կոբզարը տուգարան իր հապարակում ժլատություն չարեց։ Եվգենի Կոբզարը, խնդրեմ, նկատեք, իհարկե հենակետային կիսապաշտպանի գոտում շատ լավ աշխատանք տարան, Շուայբում էր գոլի հեղինակը, Բաբուչյանը խլեց ներողություն եւ խնդրեմ, թիմային բարձր արջիվի գծում ավելի սուր է գործում, բայց եթե անկեղծ, այդ սրությունը վտանգավոր պահերի, գոլային պահերի դեռ չի հասնում։ Գնդակի վերահսկողությունը շնորհիվ երկու հենակետային կիսապաշտպանների, Ուանչայի եւ Սաքի Շահինյանի նոյի ձեռքում է։ Շուեյբու, Բաբուչյան, արված եւ գնդակը հայտնվում է դարպասում, այսպես Շուեյբուն դուբլ է ձևակերպում, այո, բախտի գործոնն էլ այստեղ կա։ Հիմա կրկնապատկերով կհասկանանք, թե ինչպես գնդակը հայտնվեց նոյի դարպասում, ուրախ է Վահե Գևորգյանը, այդ ինչպես քանդվեց հիմա, նորավանքի պաշտպանությունը զարմանալի է, Շուեյբուն սկսում է աչից, Կոբզարը տարավ իր հետ մեկ խաղացողի, հետո Քարտաշյանը բացեց գոտի, անդրադարձից հետո Շուեյբուն է հաստում եւ գրավում է դարպասը, թե ինչ էր անում կենտրոնական պաշտպանը, բարդ է ասել, չնայած ինչ կենտրոնական պաշտպան, Գեղամ Հարությունյանն էր հայտնվել Տուգանա հրապարակում, կենտրոնական հարձակվողը իհարկե լավագույն որակները չունի կենտրոնական պաշտպան։ Չեզրով են առաջարժվում, Բաբուչյան, դատար վերցեց Բաբուչյանը, գցեց նորավանքի գրոյի տեմպը, բայց նորավանքը դիրքային առաջխաղացումների ժամանակ էլ այսօր ցույց է տվել, որ կարող է վտանգ ստեղծել մրցակցի դարպասին, երկար փոխանցում առաջ Շուեյբու, արված եւ գնդակը հայտնվում է դարպասում, հետրիկ հեղինակ է դառնում Իբրահիմ Շուեյբուն, գերազանց է աշխատում այս ֆուտբոլիստը, հրաշալի կատարած աշխատանք եւ հիշում եք, թե ինչ ասաց, որ նորավանքի ֆուտբոլիստները դիրքային առաջխաղացման ժամանակ եւս կարող են տարբերություն ստեղծել, արագ հակագրոյեն որոշեցին արգելակել, հետո խորքից կատարածում ընդունում է գնդակը Իբրահիմ Շուեյբու եւ աշխատարձում է 3-17, արժանի է նորավանք այս առավելությանը, նորավանքը ամեն ինչ արեց ուղակի ոսկերչական ճշգրտությամբ եւ հիմա պատահական չէ, որ այսքան մեծ երուզեր է պահիստայների նստրանին, հիմա նորավանքում պետք է մտածեն ինչպես պահել հաղթական հաշիվը, 14 խաղ առանց հաղթանակի ու հիմա թիմը փառահեղ հանդիպում է անցկացնում, հրաշալի հանդիպում եւ չեմ դադարում միանալ Վահե Գևորգյանի եւ ամբողջ թիմի կատարած աշխատանքով։ Նախորդ ռեպորտաժի ընթացքում են նշեցի, որ Վիկտոր Բուլատովի աշխատանքը չի երևում Նոայում, նշեցի, որ ինչու չէ կարելի է հիմա էլ մտածել մարտական փոփոխության մասին, եւ եթե եկեք անկեղծ խոսենք, նորավանքի հետ խաղում Նոան ավելի հաջող ֆուտբոլ պետք է խաղա, ինչը չի անում այս թիմ, նա դիտում է կրկնապատկել 1-1. Կոպտագույն սխալեր եւ սա իհարկե Գրիգորի Մաթեոսյանի կոպիտ սխալի արդյունքներ, որից հետո նորավանքը Արագոր եմ խլեց գնդակը, խաղարկեցին Եվգենի Կոբզարը տուգարան իր հապարակում ժլատություն չարեց։ Եվգենի Կոբզարը, խնդրեմ, նկատեք, իհարկե հենակետային կիսապաշտպանի գոտում շատ լավ աշխատանք տարան, Շուայբում էր գոլի հեղինակը, Բաբուչյանը խլեց ներողություն եւ խնդրեմ, թիմային բարձր արջիվի գծում ավելի սուր է գործում, բայց եթե անկեղծ, այդ սրությունը վտանգավոր պահերի, գոլային պահերի դեռ չի հասնում։ Գնդակի վերահսկողությունը շնորհիվ երկու հենակետային կիսապաշտպանների, Ուանչայի եւ Սաքի Շահինյանի նոյի ձեռքում է։ Շուեյբու, 2-2,
Հավասարը ցին հաշիվ է եւ վերջո Իբրահիմ Շուեյբուն է ստանում շնորհավորանքները։ Գերազանց գրող կազմակերպեցին եւ շատ արագ երկրորդ խաղակեսում հասան արդյունքի։ Հիմա տեսնում ենք ակնապատկերը Բաբուչյանը։ Դեպի ձախ ուղարկեց հետո Մուստաֆինը։ Ուղղանալ իր հարակի կենտրոն եւ երկրորդ հարկում հաղթելով գլխով գնդակն ու Հիշարություն, որավանքի կազմում գոլի հեղինակ է դարնում Իբրահիմ Հաուլեր Boyan Keyghazi for Lali, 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 Kouta Majali Golova, Gol Yakamu Garanova. Վերջին 15 րոպեներին եւ նաեւ 6 գոլ է բաց թողել Ալաշկերտը այդ ժամանակահատվածում. Արթուր Ավաքյան կատարված է փոխանցումը եւ 1-1. Հավասարեցնում է Աշիվը նորավանքը. Շուեյբուլ Ալի Իբրահիմ թիմի ռմբարկուն է խփում պատասխան գոլը, 7-րդ գոլը Իբրահիմի կատարմամբ եւ նորավանքը նորից օգտագործում է ստանդարտ դրությունը։ Գնդակը դարպասում է, այնքան հանգիստ, այնքան թեթև իրացրեցին 11 մետրանոցը նորավանքի ֆուտբոլիստները, որ դարպասապա ոչ մի հնարավորություն չուներ փրկելու։ Նա տեսնենք ակնապատկերը։ Թե անկեղծ շատ ճիշտ եմ վարվում, քանի որ մեկնարկում ձեռք բերած առավելությունը հիմա պետք է ամեն կերպ պահել։ Սխալվում է Մաթևոսյանը, Կոբզար, փոխանցում, չամ եւ գոլ 1-1. Կոպտագույն սխալ էր եւ սա իհարկե առաջ Շուեյբու արված եւ գնդակը հայտնվում է դարպասում, հետրիկ հեղինակ է դառնում Իբրահիմ Շուեյբուն, գերա կարող է լինել Արված եւ գոլ Իբրահիմ Շուեյբու։ Վերջատում է Աշվի տարբերությունը նորավանքը եւ դեռ պայքար լինելու է։ Նա փոխարինման մտած ֆուտբոլիստը Կենեդիդոսը խլեց գնդակը, հետո Բաբուչյանի փոխանցումից հետո Ալեքսանդր Ստեփանով ինչով էր զբաղված։ Թույլ է տալիս Ալեքսանդր Ստեփանովը Իբրահիմ Շուեյբուն, փոխանցում Տուգանա հրապարակ, երրորդն է հայտնվում դարպասում եւ Իբրահիմ Շուեյբու ու նորից ինչպիսի անգործություն ուղակի Նոայի պաշտպանությունում, կրկին ուղակի կենտրոնական պաշտպանների հարևանությամբ շատ հանգիստ ընդունում է գնդակը ֆուտբոլիստը եւ ընդհանրապես կարող ենք այս դրվագից էլ սկսել, ինչու այդքան հեշտ ընդունեց գնդակը Կոբզարը, ինչու առանց որևէ դիմադրության։ Գնդակի վերահսկողությունը շնորհիվ երկու հենակետային կիսապաշտպանների Ուաչայի եւ Սաքի Շայինյանի Նոայի ձեռքում է Շուեյբու, Բաբուչյան, արված եւ գնդակը հայտնվում է դարպասում, այսպես Շուեյբուն դուբլ է ձևակերպում։ Այո, բախտի գործոնն էլ այստեղ կա։ Հիմա կկնապատկերով կհասկանանք, թե ինչպես գնդակը հայտնվեց Նոայի դարպասում։ Ուրախ է Վահե Գևորգյանը,